Nera, goose!
funcționit. Nu era nici informatic și amana când învățăm, era venam vanel. După că numesc căloniți, poezii aici! Așcală vă uțe, morățen, marcare nerinu bani astefțneri. Aio, ait pe sievele jamanachii. Băiți mahu în jaman, bolor ne-n patras venișelu, vei nu vă semă vor morați voți. Nerank, uzume narcain, narcank ne șânce. Mi te da hnăravor, mi te da că gam hicor țanu. Aio, nerank cohonar ven nera, stacar neru. Nerank, nerank, taguii cădarțne. Hinierați nera, ce-n verați în vom. Sakai hentuțiam bolon în patras vera dar na lui ier corațem bolon mi se nu bolon ara chinuțiun. Incean în capa. Spase ca să va avati. Ai soș, iere coia, na pe che hoți jo avati. E varca ie. Dați al mi bohcioș, puciulu savoș, aveli lave merne. Iertvume! Ghișelvaniți heto! Bolărăse, că mernec! Mulțumesc! Nu-am de ce-n coțel huisă, căținele tăhtăh cume! Căținele tăhtăh cume? Tăhtăh cume nu caruțu? Caruțelu e-n mince vercin lope! Nu-am să mă patnește zartarul n-avere divă vorelu hamaș! Iertvume! Menk miasin că mernen kier că jamanen navere. Ka? Kira kanana nera vsem yera sank. Navere chenga. Nerans ka khortaki potorika. Tak kamin malvan lurere taratsum. Մչվում են բատերի տակ սիրուն խանում, ասպարեզ է արուցախին։ Լոբ դեմոկրատ ուսովա հարշներ նանդուն, կուչ են գարիս այստեղ վախից։ Այստեղ մենակ բարումնեն են թերև գալիս, սեղուցելով աչկունքով, այստեղ նաև մեկ-մեկի ես եմ արում տալիս։ Nachher gehen auf den Korn. Zog die Maratschi, die Ketzig, Schutschne, Pare. Մահա աչկեր էտ կապույտ, բատալությունը կեզ տանում է դեպի գիշեր։
Դեպի պետրություն, դեպի պետրություն ծովերն են երկում։ Ես լսում եմ պաս, գալիս են ահանավերը հերվից։ Լսում եմ հերվից ալիքները ոնց են շարաչում, ու տեսնում եմ ես թե կամի ոնց է ամբերը քշել։ Իսկապես, ինչու են բոլերը սպասում այդ նավերի։ Ճիշտ ասած ինքս էլ չգիտեմ, ձեզ համար միևնույն չէ։ Ես ուրախ կլինեի հանդիպել մի որևէ ողջամիտ մարդու, թե չէ բոլորն այնպես են հուզված, միայն ու միայն խոսում են այդ նավերի մասին, և գիտեք, ինքդ ես սկսում ես հավատալ նրան։ Ինչ ուզում եք ասել, ամբողջ ազդեցությունը շտել չի կարելի, դավարը քիչ է։ Որքան անհետ է, այդքան արագին։ Որ գուշակում են խավար մի գիշեր անխուսափելի։ Այս տխրատալու կնոջ ձեռքերի վարդերը բուրյամ անխրավորվա երաշխիք են բան։ Ինչու ես այդպես գունա, ինչու ես երերում այդպես։ Ես մերնում եմ այս տան ձերևից, պաշտան ձգտությունից, ծավից։ Դում է, դում ես։ Ես ձեզ կխեղտեմ այս ծաղիկներով, եթե դուք ինձ հաց չտաք։ Դուր ինձ վարդեր, հերացիր արա։ Մտածիր դու նրանց մասին, դու ծաղիկներին նայիր, սիրելից։ Խեղդվում եմ այս ջերմակ ծաղկունքին։ Եթե ծաղիկներն են մոռանան, իմ լավ, թե չէ այրում են այս վարդերը քեզ։ Ես նրանց ծավը գնետեմ հիմա, մոռանանք նրանց, մոռանանք սարսափը, հիշեք, որ սիրում ենք, լողացեք, լողացեք ծաղիկներ։ Մեկը հարցնող լինի, թե ինչ են սպասում նրանցից։ Շտապեսնում են կառուցել, ստիպում են երկել երկել, որպեսզի ավելի զվարթորեն աշխատեն։ Ասում են նավերը արդեն երևում են ծովապատ նշի։ Զուտ լուր են, դա ձգնորսանավերն է շրջանցել հերվանդանը։ Միթե մեկ չէ, կուզենա իմանա թե ինչ են բոլորը սպասում այդ նավերի։ Եվ ով է հնարել այս ապաղ չիմարությունը։ Նավերը կգա, նավերը կգա, նավերը կգա, մինչև իսկ ձուկը չի կծում, բոլորը խելագարվել են։ Ահա, գալիս է ամենա խելագարը, գուցենա կծի։ Լսում եմ, լսում, մոտենում ես դու, ելում ես նորից դու թոշիներից, ակնթարթոր են որպես ուրվական։ Դու կան հետանաս մի նոր փոշու մեջ, քեզ մի նոր քամի կտան իր հետ։ Բրավո! Ոչ ոք այլևս չի քնում գիշերները։ Ոչ ոք այլևս չի քնում գիշերները։ Բոլորի դեմքին տանկ նապկա։ Բոլորի
panzike volkanima, zobnica bume apake, martik nik nik ne. Սովյալները հաց են վաստակում աշխատելով, նվաստացածը վրեջ խնդիր են։ Ես սոված չեմ, և ոչ մոգ ինձ չի վիրավորել, ես նպատակ չունեմ, ես դատապարտված են տարապելում։ Իմացիր, որ քո տագնապնի զուր է, մի մտածիր անհնարին բաների մասին, քանի այս ափը ողողում է ծովը, քանի այս քաղաքը կառավարում է արքա, ոչ մի բան չի փոխվի բացի քո մոլորյալ մտքերից։ Գիտակցությունը սխանգարում է ինձ ապրել։ Ես գիտեմ, քաղաքի կյանքը նույնքան թափանցիկ է, որքան իմը։ Ծովն ինձ թվում է ապակե, մարդիկ նիկնիկներ։ Դու հիվանդ ես։ Ինձ հաճախ թվում է արքան նույնպես։ Հիվանդ ես։ Ապրիր ավելի պարս, դու բանաստեղծ ես, անիմաստ երկող մի էյություն, և միաժամանակ ես վիճակված է արտահայտել ուրիշների մտքերը, քանի որ նրանք չեն կարողանում արտահայտել այն ամենը, ինչ ասում ես դու։ Վայ քեզ, եթե դու մարդկանց հուշես իրենց գաղտնի ու խելայեղ մտքերը։ Ես այսօր նախազգում եմ, պատրաստվում է ինչ-որ չլսված մի բան, չափից ավելի տաքյոտը, չափից ավելի դատար քոքիս։ Դու կարծում ես, թե աշխարհը շուռ կգա։ Գուցե դու ես սպասում նավերին։ Նավերը կգան։ Խարազանում ես նրանց ընտանիքները, դու խարազանում ես նրանց գրեկությունը, բայց նրանք բոլորն ավելի լավն են քեզանից։ Դու խանգարված ես, դու չես կարողանում շնչել ոչ ծովի օդը, ոչ էլ փոշին, բայց նրանք գոնե կարողանում են շնչել այդ դեղին գարշահոտ փոշին, դեր, ծնկի եք նրանց առաջ։ Դու զբաղում ես ինձ։ Թշվառական, գուցե և այսօր չափից ավելի շատ աղքատներն սողացել հեռավոր թաղամասերից, և նրանք իրենց ռնգախոս ձայներով բորբոքում են փափկասունների ջղերը։ Գուցե և շատ երեխաներ են մեռել, և նրանց ընտանիքները ավելի բարձրաձայն են ողբում։ Գուցե և պարզապես տաք քամին քաղաքում եք տարածում ես ստահող լուրերում բամբասանքներ, ահա քո տեղապանքը։ Դու սպանում ես իմ մեջ վերջին։ Ահա քո աշխարհի վերջը։ Ինչ որտեղ կրծոտում են շները կամ կանայք բամբասում են ու ճղճղում, դու երազում ես քո վերջին օրվա մասին։ Քո կողքի կաշխատեն, կսովեն, կմեռնեն, իսկ դու միայն երեկոյան ուշքի կգաս քո այդ ծառացանքից։ Քո խոսքերը կացինների պես հարվածում են ուղիղ իմ սրտին։ Ես քեզանից հույսը չեմ խլում, բայց մտածիր այն մասին, ինչ ասացի քեզ, լսիր։ Լսիր, թե ինչպես են թղթղկում կացիները, թող որ խփեն քեզ ավելի ցավին, այլապես քո սիրտը կխլանա ու կամայանա։ Ես երես եմ դարձնում քեզանից, ես հավատում եմ մի միայն նրանց, ովքեր տարբերում են բարին ու չարը, մնաս բարով։ Սկսվում է, սկսվում է, հենց նոր կցեց հսկամի ձուկ, սիրարված հիմարները հիմա կխրտնեցնեն իմ ձկներին։ Ազնիվ խոսք, այս ամենը չափից ավելի հայտնի է, ինչ է, որ այս աղջիկ ասի, բոլորը դուր կգան նրան, որովհետև սիրահարված ապուշն է։ Ահա
Ձայնը ուցահատ։ Դալիկներն են հառաչում ափին։ Տրտմության ձայնը ասես զանգ է զիլ։ Արևը նրա շուրջ ջարը եւ սիրտը կպատառոտի։ Եվ դու կազատվես։ Արևը շուտով պիտի մայր մտնի։ Հենց որ մայր մտնի, դու էլ կազատվես։ Ազատության մասին քո հեքիաթները հմայում են ինձ։ Հեքիաթը ինքը կյանքն է քեզ համար։ Լսիր ուրեմն քո քնքոտ հոգով այս իրիկնային կյանքի հեքիաթը։ Դու, որ հմայված ու գերված ես ինձ նոր։ Դու այնպես խոսիր, որ իմ առջևով խոսեն երազները վար ու թյութական, չեղյալ աշխարհի երազները վար։ Սիրքները ու բարերն են օտարներ։ Ես ապրում եմ քո հեքիաթում, մի հեռացիր։ Ոչ, չեմ կարող մնալ քեզ հետ, իմ հեքիաթը պիտի այսօր մարմնավորեմ, երեկոյան ինձ սպասիր այստեղ դարձյալ, հոգով հավատարիմ եղիր ծերակ,
Երեկոյան դու կլինես ընդմիշտ ասատ, ընդմիշտ ասատ, ընդմիշտ ասատ. Ես քեզ ճանաչում, ուր է քո կարդը? Այստեղ, ես մարդ եմ ուզում. Օգնիր, թրգին այս տառապանքից! Մինչ դուք դեռ բացատրվում եք, այստեղ նախապատրաստվել է մի ամբողջ քաղաքական հեղաշխատում. Նավերը մոտ եք! Ինչ նավեր? Ցնդել եք! Հարեցեք կուսակցությանը, չի կարելի անգործ թրև գալ. Ինչ անեմ, ասա! Ընտրեցեք արագ, ես բերել եմ երկուսին. Ժամանակն է, եկ մեր ետևից, երկիր մեզ համար, քաղաքը կարոտ է երկերի։ Դու ես։ Ժամանակ մի կորցրու, երկիր ազատության մասին, ամբողը գրգրված է, նա կգա քո ետևից։ Դու դեմ ես արքան։ Մահնարա։ Հեռացիր, նա քեզ թույլ չի տա ապրել սրբությանը։ Հոսիր մյուսի հետ։ Ես երջանիկ եմ ձեզ հետ խոսելու համար, ոչ մի րոպե չի կարելի կորցնել, ամբողը ձեր ձեռքերում է։ Ինչով կարող եմ ձեզ։ Երկելով սրբության մասին, պահպանելով արքային գազազած խաժամուժից, ամեն րոպեն թանկ է։ Ես կերքեմ առաջնորդին ինձ։ Բռնեցի, բռնեցի, վերջապես մի ողջամիտ մարդ, անգուսակցական, բայց կառավարության կողմնակից, ասես այս ամենը երազում լինի, արի, արի, Thank you.
բարե հաջող կավարտվեր, եթե նա դիմեր ինձ։ Հավաքեք դիակները փողոցներից։ Անդնում ես ճանապարհին, թե պետի մեր քաղաքը սիրում է, կլանել և բաժանել բոլորին։ Այո, քաղաքը բոլորին է շեղում իր ճանապարհից, բայց ինձ համար հեշտ է ճանապարհ գտնել, քանի որ ես օտար եմ բոլորիդ համար։ Դուք անհագորեն նայում եք իրար աչքերի մեջ, ես նայում եմ ձեր գլուխների վերևից և պարզորեն տեսնում եմ իմ կապույտ ճանապարհը։ Քեզ կախարդ են անվանում։ Քո մասին տարբեր լուրեր են պտտվում։ Փոքրիկ լուրերը ձեզ կխորտակեն, քանի որ նրանք ծնվում են չոր դերին փոշիների միջից և նրանց հետ միասին թափանցելու խրորը սրբերը։ Իջնի երկնային ամպրոպը և կնստեցնի փոշին, և դուք կմեռնեք փոշու հետ միասին։ Ես այլևս քեզ չեմ ուզում լսել։ Ես քեզնից իմաստություն էի ուզում սովորել, բայց դու… Դու գորոս ես ու ծեր, դու ինձ չես սիրում։ Դու չեր հանդիպի ինձ հետ, եթե ես քեզ չսիրեի։ Ասա, ինչ անեմ։ Այստեղ մի գնա ամբոխի ետևից, խռովա հուրս երկեն մի երկր նրա համար։ Պատվիրում եմ քեզ մնալ գիշերվա հետ և թող որ փրկվի այն միայնակ մարդը, որ այսպիսի գիշերվա մեջ սիրո խոսքեր կարտաբերի։ Լսում եմ լսում, մոտենում ես դու, ելնում ես նորից դու փոշիներից, ակնթարթոր եմ որպես ուրվական, դու կան հետանաս մի նոր փոշու մեջ, քեզ մի նոր քամի կտանի իր հետ։ Ծովնի վրա
Krajov, aj tu es kajlu. Դեղին փոշու մեջ խրտին մտքերի պատարիկներ են թևածում սև-սև թրջունների պես։ Գիշեր է իջնում, և ծովի վրա շարագունում է վերջալույս նա։ Ահա կապարե ամպերն է խմբվում, և իմ մեջ ննջող պատանությունն է արթնանում նորեն։ Քամին փշրել է ապակին ծովի, ծով նորարվում է քո հոգու խորքում։ Լսում ես դու ճիչը չարագուշակ սև թրջուններին։ Լսում ես արդյոք դու ճողպյունները կապարե արյաց։ Այս գիշերվա մեջ, առաջին անգամ քեզ կճանաչեմ։ Վերջին անգամն է, որ տեսնում ես ինձ։ Ինչու այսպես պատանությունս բռնկվել հանկարծ։ Միթե այսքան շուտ կհանգչի կյանքիս կրակը պայծար, միթե անցել է պատանությունս! Ein Bach hat
Կյանքի միակ տիրուհին եմ ես, և ազատ է նա, ով ինձ հետ լինի, ինձ մի անվանի արքայա դուստր, ես խենդ ամբոխի դուստրն եմ միակ, սակայն շոյել եմ ինձ ձեռքերը քո, ու ես հպվել եմ շուրթերով նրանց, և արքայական պսակն է վարվել քո սև մազերը։ Առաջին անգամ ես ամենևին արքայադուստր չեմ եղել բնավ, և անծանոթ է ինձ ճոխությունն ու հարթամություն, ես խենդ ամբոխի դուստրն եմ աղքա։ Չարքով լսեմ անհաս խաղաղությունից, և ինձ նայեցիր ճիշտ այնպես, ինչպես նայում ես հիմա այս վերջալույսին։ Ես վերջին անգամ խավարում այս իր, տեսնում եմ ահա, որ արքայական պսակն է վառվում քո սև մազերում, թե դակայծակի լույսն է ցոլցլում, և դրանից է քո դեմքը պայծառ։ Սակայն խաղում էր քամին քո քնկոտ ուրվագը ծերում, ու ես քո առաջ բանաստեղծ էի լուսե քնարով, համատված շնչով կենար արքամու, և քո կապուտակ աչքերի խորքում ես կարդում էի, որ սիրում ես ինձ։ Եղբայրներին ձեն սպասում, դեմ մնաց բարակ։
Հասեք անցյալը չկա։ Եվ ահա, նավերը չկան։ Նավերը չկան։ Նավերը չկա։ Վազենք դեպի ծովը։ Գուցե դեռ կարելի լինի փրկվել։ Զգուշացեք, սովահարներ։ Զգուշացեք, տարապյալներ։ Ձեզ էլի կխաբեն։ Երեխաս մեռնում է։ Օգնեցեք, մեռնում է։ Մեզ նորից խաբեցի։ Իսկ ով է մեզ կերակրելու, ով կվերադարձնի մեր ամուսիններին, ով է մեղմացնելու մեր ցավը։ Ես ասացի, որ ծովը չափազանց պղտոր է այսօր, ես այլևս ոչ ոքի պետք չեմ, ով կասա ողջամտության ձայնին և բոլորը գլուխները կորցրել են։ Դեր արևիդենք մրեն իջն է պատեր, սակայն ահագին է մի ես, կանքն է նրանակ կարող է և չաշխատել, ես չեմ ապրել այդպես։ Բայց սպասեցեք, դուք դեռ կվտրեք ինձ, բայց արդեն ուշ կլինի, իսկ առայժմ ողջամտությանը մնում է միայն մի միջոց, մի միջոց, մի միջոց, արտագաղթ։ Անցյալը չկա։ Thank you.
Buonasera. Siamo la compagnia del teatro di commedia musicale titolato Jacob Paronian. Veniamo dall'Armenia. Vogliamo ringraziare Teatro Noima per l'invito, specialmente dottoressa Livia Pomodoro. Votateci!